Վերջերս բյուրո 6-ի խմբագրություններ զանգահարել Աննան, ով դժգոհում էր, որ իր ընտանիքի առօրյան վերածվել է մղձավանջի։ Նրա տարիներ առաջ մահացած սկեսուրի ուրվականը կարծես հետապնդում է Աննային ու զգացնել տալիս իր ներկայությունը։ Նա խնդրում էր, որպեսզի մեր մասնագետները օգնեն իրեն ազատվել այդ ծանր իրավիճակից։ Այսօր բյուրո 6-ում աշխատելու են հեռահաղորդիչ Ռաֆայել Սարգսյանը, պարահոգեբան Քրիստինա Լալայանը, էքստրասենս Սոսե Բաբայանը, էքստրասենս Վան Հարությունյանը, աստղաբան Լյուսիա Հակոբյանը։ Բյուրո 6-ի նկարանող խումբն ու մասնագետները ուղևորվեցին դեպի Բամբակաշատ գյուղ, օգնելու մեզ դիմաց մարդուն։ Ճանապարհին փակ ծրարով լուսանկարները փոխանցեցինք հեռահաղորդիչ Ռաֆայել Սարգսյանին։ Հերթական անգամ հեռահաղորդիչը հրաժարվեց նախնական ինֆորմացիա տալ ու չցանկացավ աշխատել լուսանկարների էներգետիկայի հետ։ Բացելու քարք չկա, ամեն ինչ կանեմ տեղում։ Հաջորդը փակ ծրարով լուսանկարը փոխանցեցինք պարահոգեբան Քրիստինա Լալայանին։ Զգալով ինչ-որ ճնշվածություն Քրիստինան ցանկացավ մնացած ինֆորմացիան բացել հենց տեղում, մեզ դիմաց մարդու ներկայությամբ։ Այս երիտասարդ աղջիկը շատ ճնշված է ու մայրն է թե սկեսուրն է իր կողմից, մնացածը կհասկանանք ոնց է։ Երբ փակ ծրարով լուսանկարները փոխանցեցինք էքստրասենս Սոսե Բաբայանին, բյուրո 6-ի հեռախոսահամարին զանգ ստացանք։ Զանգահարողը Աննան էր, մեր այսօրվա հերոսը, ով ասաց, որ անհամաձայնություններ են առաջացել իր ընտանիքի անդամների հետ եւ որ ամուսինն ու ամուսնուքույրը հեռացել են տանից։ Խորհրդակցելով մեր մասնագետների հետ բյուրո 6-ի կազմակերպիչները որոշեցին շարունակել ճանապարհը եւ օգնել Աննային։ Էքստրասենս Սոսե Բաբայանն էլ իր հերթին ավելացրեց, որ շատ ինֆորմացիա ունի փոխանցելու Աննային, որպեսզի նա դուրս գա այդ անելանելի իրավիճակից։ Շատ խոսելիք ունեմ ասելու։ Զգացի ամեն ինչ, կարևոր որ ամեն ինչ զգացի, այսքանը։ Հետո փակ ծրարով լուսանկարը փոխանցեցինք էքստրասենս Վան Հարությունյանին։ Վանը նույնպես ինչ-որ անհարթություններ զգաց ու ցանկացավ աշխատել տեղում։ Ումս կնոջ հետ կապված ասեմ, ոնց որ մեկի հետ անդադ սենց խոսա վիճի մահացած մարդու հետ։ Կպարզենք տեղում արդեն։ Արդեն մոտենում ենք Բամբակաշատ գյուղին, երբ կրկին զանգ ստացանք ու Աննան ասաց, որ իր ամուսնուքույրը վերադարձել է տուն ու սպասում է մասնագետների ժամանելուն։ Իսկ ամուսինը այդպես էլ չի վերադարձել եւ գտնվում է այլ մարզում։ Աստղաբան Լյուսիա Հակոբյանին փոխանցեցինք մեզ դիմաց մարդկանց տվյալները, ծննդյան տարեթիվը, ամիսը եւ օրը։ Ես սովորաբար աշխատում եմ միանգամից ամենջապես տեսնել հերոսին, այսպես ասենք հերոսին այդ ընթացքում իր հուզող հարցերին պատասխանեմ, դա ավելի ճիշտ կլինի։ Մեր նկարահանող խումբի մասնագետները հասան Բամբակաշատ։ Անհասկանալի էներգետիկայով օժտված այս տանն են ապրում մեզ դիմաց մարդիկ։ Ես Աննան եմ, Արմավիրի մարզ գյուղ Բամբակաշատից։ Ներկայանալով Աննան սկսեց պատմել իր հետ կատարվող անհասկանալի երևույթների մասին։ Ես տեսիլքներ եմ տեսնում, տեսիլքները հիմնականում կիսուրիս հետ է կապված, ինքն է ինձ տեսիլք գալիս։ Փաստորեն ըստ Աննայի, այդ տանն ապրած եւ տարիներ առաջ մահացած իր սկեսուրը հանգիստ չի տալիս նրան։ Կիսուրս անդադ ինձ նեղում էր, մազերս էր քաշում, խեղդում էր, երբ որ ես աղջկանով երեխով էի, կիսուրս ինձ այդ ընթացքում ահավոր նեղում էր, ինքը նստում էր, ես խեղդում էր, մազերս էր քաշում, կապել էր ինձ աղջակալից խեղդում էր էլի, չգիտեմ մի այլ կարգի, կախում էր վերևից, տանեքից։ Երբ որ արթնանում էի, ինքը սենց աշկից դեմով էթում էր, ինքը սենց թևերը բացած էթում էր, ու ես ամուսնուս էի արթնացնում, ասում էի հելի տես ինչա կատարում էր, լույսը վառում էինք, մարդ չկար։
Սարսափ ֆիլմի տեսարաններ հիշեցնող այս երևույթները տեղի են ունեցել հենց այդ տան ննջասենյակում։ Մտնելով այդ սենյակ, Աննան շարունակեց. Որ ես sense քնած էի լինում, ինքը այստեղից sense թռում էր ին վրա լուսամուտով։ Ու sense սկսում էր ինձ խեղդել։ Ինքը կախել էր ինձ այստեղից ու չէր թողել։ Պարանով, բայց պարանը չէր երեք, որ ինձ ձև էր կախել։ Ու ես միշտ sense ցկտում էի, որ ինքը բաց թողի պարանը չէր թողում։ Ինքը sense ստիպում էր, որ ես ինձ խեղդեի։ Իապացույց իր պատմած սարսափելի պատմության, Աննան հավելեց, որ նույնիսկ զգացել է ֆիզիկական հպումներ եւ որ դրա արդյունքում իր մարմնի վրա մնացել են հետքեր։ Իմ մեջքից վրա ձախ կողմից sense կապույտ մատնահետք կար։ Այդ ընթացքում ինքը sense խփում էր ինձ, կժմտում էր, նույնիսկ sense կժմտում էր ինձ, որ ես sense արթնանայի քնից, որ ես իրան տենայի։ Ես sense աշկես բացում իրան նայում, ինքը sense ծիծաղում էր, վրես բարձր ձենով ծիծաղում էր ին վրա։ Ավարտելով Աննան պատմեց, որ բացի սկեսուրից զգացել է նաև հանգուցյալ մեկ այլ մարդու ներկայություն։ Հետո որ արդեն կեսրարս էր հիվանդ մահացավ, արդեն երկուսը միաժամանակ էին ինձ տեսիլքներ գալիս ու այդ տեսիլքների ընթացքում իմ կիսուրն ինձ նեղում էր, բայց կեսրարս ոչ։ Մի քանի օր առաջ էլ կեսրարս եմ տեսել մեր դարպասի դեմը, բայց իրականում արդեն ես ջրի մոտ գործ էի անում։ Ինքը sense պատի կողքով եկավ, մտավ հայատ, ինձ ծիծաղալով ասեց հարց վայ, ասեցի պա դու եկար, ասեց ինչի ես այդ ուրեի որ չի եկի, ասեց ես հայել քո կողն եմ եղել, ու ես sense վազա որ պետք է փաթաթվեմ իրան, աղբերս ասեց անա ուր ես այդեմ։ Ասեց որ կեսրարս փաթաթվեմ, ասեց կեսրարը դե ուրա որ դու այդպես փաթաթվես։ Ապա Աննան ավելացրեց, որ բացի իրենից ընտանիքի անդամներից ոմանք նույնպես տեսնում են հանդերձյալ աշխարհից իրենց հյուր եկած հարազատներին։ Քանի վաղ առաջ էլի աղջիկս հա տեսել նույն կիսուրիս ու կեսրարից դիմագիծը, այսօր նկարները որ հանել ենք, ինքն ասեց մա իրանք երկուսն էին եկել մեր տուն, քո սենյակն էին։ Լսելով այս անհավատալի պատմությունն ու տեսնելով Աննայի հուսահատ հոգեվիճակը, բյուրովեցի կազմակերպիչներն ու մասնագետները այսօր կանեն հնարավորն ու անհնարինը, որպեսզի օգնեն մեզ դիմաց մարդուն։ Բյուրովեցի կազմակերպիչների որոշմամբ Աննայի ու իր ամուսնու քրոջ իշխանուհու հետ առաջինը կաշխատի պարահոգեբան Քրիստինա Լալայանը։ Մտնելով սենյակ, պարահոգեբանն անմիջապես սկսեց խոսել։ Աննա ջան, ես երկու նկար ցույց տվեցին, հավանաբար այն մյուս նկարը սկեսուրդ էր, հա, ճանապարհին զգացի քո էներգիան sense շատ ընկճված ճնշված էր։ Ունես տպավորություն էր, որ սաղ բեռը քո վրա է, սաղ բեռը։ Այդ դեռևս եկել է քո հայրական տնից։ Որովհետև հայրական տանդ, գիտես, ոնց որ դու չկարանայիք ուրախանաք, ինչ որ էտապ եղել է, որ չեք կարողացել ուրախանաք, ճնշված եղել ինքնաբով, ու դու ամուսնանալով դու փորձել ես լույս գտնել, փորձել ես լավին գտնես, բայց մի տեսակ չի ստացվել։ Փաստորեն ըստ պարահոգեբանի Աննայի ընկճվածության պատճառները սկսվել են անցյալում, դեռ հայրական տանը, որտեղ էլ ձևավորվել են կնոջ ներկայիս խնդիրների պատճառները։ Ես կուզեի մի հատ քեզ պաշտպանիչ աուրա տայի, որ դու քեզ մի քիչ պաշտպանված զգաս, հա։ Դու այս ճնշվածությունից լիքը հիվանդություններ ես հաստատ ձեռք բերել։ Ուզում եմ ասած ընդհանուր պաշտպանված աուրա ունենաս։ Վիրահատություններ տարել ես։ Գլխացավեր ունես։ Ահա որ։ Հա, որովհետև ինքը չէր կարա չբերել գլխացավերի, հնարավոր չէ այդ ամեն ինչ առանց գլխացավերի անցնել։ Կառուցելով անտեսանելի, բայց պաշտպանիչ էներգետիկ շերտ Աննայի աուրայի վրա, պարահոգեբանը նկատեց, որ կնոջ մեջ կան վախեր, որոնք սկիզբ են առնում հանգուցյալ սկեսուրի մահից հետո։ Կեսուրիդ հետ ո՞նց ես եղել։ Կեսուրից ճնշել է քեզ։ Ազդեցիկ ա եղել, դու իրանից շատ ազդվել ես։ Հետո Քրիստինան ավելացրեց. Մահացել է, բայց դու էլի ճնշված ես։ Ինքը վատ չարով ա գնաց, իր աուրան ինչ որ բացական է, ինքն էլ երևի չի ուզել, բայց բացական է ստացվել այդ աուրան։ Ու միջև հիմա կա քո մոտ այդ վախը, այդ իր ազդեցիկ բանը։ Թե ինչու համար է պահպանվել այդ բացասական աուրան ու ինչով է պայմանավորված դրա առկայությունը Աննայի ներկայիս կյանքում, Քրիստինան չմանրամասնեց։ Փոխարենը անդրադարձավ Աննայի ամուսնուն։ Ամուսինը չկա, ստեղ չի։ Լավ ասկում ամուսինը իրան։ Ինքն էլ է
խնդիրներ ունի, ժառանգական խնդիր է, ինչ որ, այդ ժառանգական ֆակտորը կա, իսկ երեխաների պետք է ուշադիր լինեք ու նաև ձեր մտքերով կարգավորեք, հա, թույլ չտաք վատ բաներ, իհարկե բժշկի հսկողության տակ էլ է պետք, երեխաներին պետք է անպայման։ Հետո նայելով Աննայի կողքին կանգնած իշխանուհու ուղղությամբ պարահոգեբանը շարունակեց. Ձեր տալը մամայի նման չի, ինքը ավելի մեղմ է։ Ինքն էլ է փխրված, ինքը ոնց որ տանջված, չստացված։ Ձեր կյանքում մաման շատ մեծ դեր է ունեցել, բայց էլի լավ չի ստացվել։ Նկատելով ու զգալով այս ընտանիքում բազում խնդիրների առկայություն, Քրիստինան փոխեց մարտավարությունը ու հատուկ վարժության միջոցով սկսեց աշխատել Աննայի երազանքների հետ։ Մի հատ երազանք պահենք ու իրար հետ փորձենք ուղարկենք, որպեսզի երազանքը իրականանա։ Փորձենք։ Պահում ես մի հատ քո ամենա ցանկալի երազանքը ու մի հատ երազանք ուղարկում ենք, որը եթե հասավ, անպայման կիրականանա։ Լավ։ Պահեցիր։ Երեխաների հետ է կապված ու շատ լավ է լինելու, հաստատ, հա, որովհետև շատ հեշտ աշխատեց թեկուզ այս պաշտպանի շերտը, որ փորձեցի սարքել, նենց զարմանալի արագ ու լավ հաշ շերտ ստացեց, նենց որ դու էլ աշխատում ես քո վրա, այս շերտը պահում ես։ Վերջում Քրիստինան որոշ խորհուրդներ տվեց ու փոխանցելով դրական լիցքեր հեռացավ։ Առողջանք, մի նեղվեք, դուք չգիտեմ, ես ձեզ շատ է ուզում գրկեի, ոնց սենց բեռը այստեղ է ձեր։ Թափեք։ Դա օգնեք իրան, հաջողություն ձեզ։ Ես իր խոսալուց զգացի, որ իմ մեջ էներգիա կար, որ ինձ հույս է տալու, ես իր ասածներ իմ համար շատ մեծ տեղ ունեցա, որովհետև իր ասած իմ համար sense թեթևություն, հոգսի թեթևություն տվեց։ Հաջորդը մեքենայից դուրս եկավ էքստրասենս Սոսե Բաբայանը, ով ցանկություն հայտնեց հանդիպել մեզ դիմաց մարդկանց տանից դուրս, այգում։ Մտնելով բակ Սոսեն անմիջապես սկսեց խոսել Աննայի հետ։ Աննա անունով աղջիկները ասեմ, իրանք լինում են բժիշկներ ու իրանք ունենում են հաճելի ձայն են ունենում, գրավիչ ձայն են ունենում, բայց որ ընկնում են այդ հորձանուտի մեջ, Աննայի որակը ընկնում է։ Աննան դառնում է լրիվ ուրիշ մարդ։ Սոսեն կարծես ժամանակի անիվը հետ պտտելով սկսեց խոսել Աննայի ապրած տարիների ու վախերի մասին։ Երիտասարդ է քերևի ամուսնացել, շատ փոքր, հա երևի։ Քո մոտ մի տեսակ սենց վախի զգացողություն կա, այս հենց այս պահին ասում ես, տեսնես Տիկին Սոսեն, իմ այս վախը, որ իմ մեջ կուտակված է, այս պահին ինքը ինձ կհանգստացնի, զգում եմ ձեր կանգնելու ձևը, ձեր անհամբեր սպասելը, թե իմ շուրթերից ինչ բառ է դուրս գալու, քո տնից երբեմն ուզում ես փախնել, գնալ, ազատության մեջ ընկնել, երկու ուժեղ մարդիկ կան ձեր տանը, բանով կամքով, էներգետիկայով ուժեղ մարդիկ, երբեմն ոնց որ մի հայտարարի չեք գալիս դուք, հետո մեկ դու որ մենակ ես մնում, հայելու առաջ կանգնում ես, ասում ես Աննա, անդրադարձ արա երիտասարդական տարիները, ու հիմա ես կանգնում, ասում ես ափսոս իմ տարիները, բայց մի ափսոսա, քանի երեխա ունես ան։ Մի տղա մի աղջիկ։ Հա չգիտեմ, այսպես ոնց որ երեքն էին կանգնած Աննա ջան։ Ճիշտ է։ Երեք հատը ես որ առաջինով տղովս գնացի Վանդանոց, ինձ ասեն զույգ ես ունենալու։ Աննան սկսեց պատմել տարիների վեր իրեն հուզող այդ հարցի մասին։ Նշելով, որ երբ նա հղի է եղել, բժիշկները հետազոտելով իրեն ասել են, որ սպասվում է զույգ երեխա, իսկ արդեն ամիսներ անց ծննդաբերությունից հետո իրեն մոտեցրել են միայն մեկին, տղային։ Ունեցա տղուս ու ինձ իմ տղուն մենակ իրան տվեցին, ուրիշ երեխա չտվին, այդ մեր երեխուսն տվե ինձ։ Այս պահի դրությամբ դա եմ տեսնում։ Սոսեն շարունակեց պնդել իր զգացածն ու մի պահ դադար տալով կարծես կապ հաստատեց Աննայի հանգուցյալ սկեսուրի հետ։ Կարծես թե իրական կյանքում իր կենթանության օրոք ինչ որ մի բան դա դուրը չի եկել, որ գիշերը կարող է նույնիսկ ինքը գա գիշերային քո երազներում ու վախենաս, գլխիցդ բռնես, ասես վայ
Վայ, ոնց որ քեզ պահես, քո մազերդ պահես, որ հանկարծ մազերը բուրը չընկնի, ինչ որ այդպիսի արտառոց երևույթներ էլի, թվում է թե իրական է դա, իրական դեպք կա ու վախենում ես։ Փաստորեն էքստրասենսը կարողացավ նկարագրել Աննայի վախերն ու այդ սարսափելի զգացողությունները։ Սոսեն նույնիսկ տվեց այդ երևույթների բացատրությունը։ Նյարդային համակարգը, որ վատանում է, օրգան համակարգը ամբողջը կենտրոնացված է, գիտեն գլխուղեղում, եթե գլխուղեղում լավ չի նյարդային համակարգը, անպայման առողջական խնդիրներից սկսում է բարդանալ եւ քեզ դու կորցնում ես։ Հետո Սոսեն դիմեց իշխանուհուն։ Ինչ որ մի բան քո հետ էլա, կարծես թե մայրդ այս աշխարհից գնացել է, ինչ որ մի բան շպրտել է քո վրա, իմպուլս է տվել, ասում ես մամ ջան, ինչի ինձ բերեցիր քո կարգավիճակի մեջ կանգնացրեցի, մամ, խնդրում եմ, ինչ որ մտքովդ կա հոգիդ հանգիստ չեն ընջում, խնդրում եմ երազներով գնա, մամա ջան, մեզ վատ բան չանես, ինչ որ մի բան, կրկնում ես մոր շարունակությունդ քո։ Էքստրասենսը նկատեց նաև, որ իշխանուհու եղբայրներն ունեն նյարդային համակարգի հետ խնդիրներ։ Ոնց որ ինչ որ եղբայրների նյարդային համակարգի այնպիսի լարվածություններ կա։ Երկար խոսելով ընտանեկան բազմաթիվ խնդիրների մասին Սոսեն հանգուցալուծելով ասաց. Տես, այս ձեր համար թող դաս լինի, այս շղթան եկենք կտրենք, չշարունակվի ինչ որ չարաբաստիկ բան կա, տես, մամայից անցել է հարսը ինչ որ կարող է նույնիսկ, չգիտեմ, տա մեջ կարող է ինչ որ ձայներ, աղմուկ բան, այդպիսի բաներ էլա պատահում երբեմն Ծիծաղի ձայն են բարձր։ ծիծաղի ձայն, այդպիսի ինչ որ ծիծաղում սենց ամբողջ տուն սենց զրնգմականներից մեջ է։ հաճախակի այդ ձայնը դուք լսում եք։ Աննա, դու կանգնել ես այնպիսի ճակատագրի առաջ, որ խեղճ Աննան ինչ անի, հայրական տուն եմ գնում դժբախտություններ ես տեսել, հայրական տնից եկող լավ ճակատագրեր չեմ տեսնում, քեզ էլ վատ բաներ փոխանցել, պատրաստ չես եղել դրան, բայց աչքդ տեսել է, եւ վախն ես տեսել, եւ մահն ես տեսել, եւ մարդու տագնապն ես տեսել, այդքանով դու հանդուրժելով եկել ես ընկել ես այնպիսի տեղ, որ պետք է այդքանը կարողանաս մարսես, չես կարողանում մարսես, երբեմն պատե անպատե խոսակցություններ քո բերանից դուրս է գալիս, որ պետք չի դուրս գա, հետո ինքդ քեզ մեղադրում ես։ Այ եթե այսօր ամուսինդ այստեղ լիներ, այնքան շատ բան կասեինք, բայց քույրը այստեղ է, դուք ստեղ եք, ուղղակի քրոջ հետ, քրոջ միջոցով զգում է, որ ինքը ուժերից վեր է, որ կարողանա իր երկու եղբայրներին կարգավորելու, չեք կարողանում։ Զգուշորեն Սոսեն ակնարկեց Աննայի ամուսնուված սովորույթները։ Երբ որ ինչ որ մի բանից ուզում է փախնի, իրան տալիս է ոնց որ խմիչքի, ամեն ինչ տեսնում է խմելու մեջ, պետք է իբրև ամեն ինչ դասավորվի, բայց ընդհակառակ այդպես ընտանիք է կործանվում, ժամանակ է կորչում։ Հետո Սոսեն հատուկ խորհուրդներ տվեց Աննային։ Դեմքդ բարի է, բայց դու ոնց որ երկու մարդ ես, դարձել ես երկու մարդ, դու այդ չես եղել, Աննան ես գիտեմ, էլի Աննան առաջվա Աննան չես, երկու մարդ ես դարձել, այսօրվանից վերցնում ես մեկ տետրի մեջ գրում ես, ես կհանդուրժեմ, Աստված կզգա, որ ես բարության տետրն եմ վերցրել, կլսնի մեջը միայն բարության տողերով ու կտեսնես, որ վատը կամաս գոլորշանում, գնում, վերանում ու քո կյանքը սկսում է պարզ զուլալ, դա տեսնելու է իշխանուհին, որ դու արեցիր, ինքը քեզանից օրինակ է վերցնելու ու այդ շղթան գնում է բարության, արդեն սիստեման փոխվում է ու սկսում է բարությամբ ձեր տունը լցվել, ջերմանալ ու աշխատեք ամեն ինչ արեք, տես այգին գեղեցիկ է տունը ներս չմտա, բայց զգացի էլի, որ ինչ որ տխուր հոտ եկա, ասինքն ամբողջ օրը ձեր տանը կարող է ձայն լինի, գոռոզ լինի, նյարդալարերի քայքայում լինի, նույնիսկ այ քեզ բան ինչ որ մարդ կարող է մահափորձ կատարել, գլուխը սառավ։ Ձեր տանը մահափորձ կատարել են։ Եղել է։ Բայց դες վատացավ։ Այս ապշեցնող բացահայտումից Սոսե Բաբայանի ինքնազգացողությունը վատացավ ու ընդհատելով էքստրասենսին, այդ տարածքում գտնվող կանանցից մեկը սարսափելի մի պատմություն պատմեց Աննայի սկեսուրի մահվան օրվա մասին։ Տարվա հենց օրը շեման դեմներ, երևի կոմայի մեջ էր ընկե, չիմանալով բժիշկ էլ բերեցին, նայեցին, բասին մահացել է, բայց մենք զգում ենք էլի, որ ինքը շնչում է, ինքը մարմինը դողում է կնոջ։ Ուրեմն առավոտվա ժամը 7-ից մահացել է, 5-ից մահացել է, մինչև գիշերվա 12-ը հերձել են։ Մենք կընդհատենք
Հաստատենք այս սահասար սուր պատմության մանրամասներն ու հետագա բացահայտումները արդեն էքստրասենսի կողմից։ Որոշ ժամանակ անց միայն Սոսեն որոշեց հանգստացնող սեանս անցկացնել կանանց հետ։ Մի վարքյան երկուսից էլ որպեսի գլխուղներիդ վրա ազդեմ, այն գիծը պետք է ստեղծեն, որ բոլորիդ իրարից օրինակ, սա օրինակելի գիծն է, որ մտնելու է ձեր ընտանիք։ Տեսնում ես իշխանում ես ձայները։ Նորից նույնը քեզ նյարդային համակարգը հանգստացնում եմ։ Զգացիր չէ, որ ոնց պարպում տվեցի։ Ավարտելով իր աշխատանքը Սոսեն որոշ խորհուրդներ տվեց ու հեռացավ։ Ապրեք, աշխատեք, արարեք, իսկ որ ամուսինդ գնացել է, իր երջանկությունից փախել է։ Ափսոս, բայց ամեն ինչ իրան կփոխանցեք, խնդրում եմ։ Անպայման։ Տեսություն ձեզ, հաջողություն ձեզ։ Հաջողություն։ Շատ լավ էր իր խոսացածը, իր զգացածը ինքը փոխանցեց մեզ։ Շատ հանգիստ եմ հիմա ու չգիտեմ, մի տեսակ sense ավելի վստահ եմ ինքս ինձ զգամ։ Ես էլ թեթևացա, դիահորժեք ձևով։ Չգիտեմ, բառը չեմ կարող ասել։ Սոսե Բաբայանի բացահայտումներից հետո բյուրովեցի կազմակերպիչների խնդրանքով մեզ դիմաց մարդկանց օգնելու համար տուն մտավ աստղաբան Լյուսիա Հակոբյանը։ Մտնելով սենյակ ու նստելով սեղանի շուրջ աստղաբանը հարց ուղեց Աննային։ Դու գիտես, որ պետք է գան, դրա համար կանչել ես։ Մամաս են, քույրս է, աղբերս է։ Հիմա ուզում եմ իմանամ, Աննա ջան, դու ինչ ես մեզ կանչել։ Ես ես կանչել եմ, որ ինձ օգնեք մեր տանես ծանր ասենք այդ ինչ որ ես այդ տեսիլքները տենում եմ դրանից ինձ ազատեք ամուսնուս այդ իր խմիշկի հետ կապվածությունից դրանից իր ասենց բնավորություն իր չար բնավորությունից մեզ ազատեք որ ինքը դառնա առաջվան ոնց որ կար երբ որ ես ամուսնացի ինքը շատ լավն էր շատ բարի շատ շնորհքով հիմա ոնց իր մաման մահացել է ինքը դառել ագրեսիվ խմիշկի հետ շատ սեր ունի Ինչի համար է խմում։ Դե երևի ծնողներին կորցնելուց հետո Լսելով Աննայի պատասխանները Լյուսիան սկսեց խոսել։ Ծնողը գնացել է, հիմա դու ես իր ամեն ինչը, դու պետքա փոխարինես ամեն ինչը, որտեղ կողակից է կինը, կարելի է նաև ծնողի դեր կատարի մոր մասին է խոսքս։ Ամեն առաջինն է քո համաստեղության, որ նայեցի կույսից, իսկ կույսերին տված է մաքրություն, ամենից առաջինը։ Եվ այստեղից մաքուր պետքա լինես ներքինից քո մտքերը մաքուր պահես եւ կենցաղով մաքուր, որովհետեւ ամենաճիշտ բանն աշխարհում, եթե կինը լինում է կենցաղով մաքուր, բարի եւ հոգատար իր ամուսնու համար, այդ ընտանիքում երբեք վեճ չի լինի։ Հետո Լյուսիան անցում կատարեց Աննայի ու իր ամուսնու հարաբերություններին։ Կինը եթե լինում է ուժեղ ամուսնուց, ինքը իրան տալիս է խմիչքի։ Դու կընդունես դա, որ դու քո ամուսնուց ուժեղ ես։ Ինքը օդի նշան է, ոնց փչես այդպես կգնա։ Դե փաղաքշես, գուրգուրես, իսկ թե կեսուրդ ինչա քեզ տեսիլքներ գալիս։ Նայելով գրքին եւ ուսումնասիրելով Աննայի հանգուցյալ սկեսուրի տվյալները աստղաբանը սկսեց բացատրել։ Կիսատ թողած ծրագիր է դա համարվում, կարմա հասկանում ես ճակատագիր է նշանակում։ Հիմա դու պետքա շարունակես, ես էլ եմ ասում, Աննա ջան, եթե ուզում ես ընտանիքդ լինի խաղաղ ու անդոր, այդ տեսիլքներ չկա, դու պետքա տունը մաքրես ամեն աբելնորդ բաներից։ Դա միջև անգամ այն մարդիկ, որոնք որսկում ես քեզ խանգարում են, ինչքան էլ ասեն քուր եղբայր լինեն։ Ամեն մարդ իր ընտանիք ունի, դու քո տունը պետք է բերես, մազերդ գույնը պետք է փոխես, որտեղ դա այդ քո գույնը չի։ Ես ամեն ինչ ասում եմ, իմացի, եթե ուզում ես լավ լինի, որովհետև դու հողի նշանես, այդ քո գույնը չի։ Աննային խորհուրդներ տալով աստղաբանը կրկին անդրադարձավ վերջինիս տեսիլքներին։ Մահացած մարդկանց երբ մարդիկ տեսնում են ոչ կարգին վիճակով, կիսատը մնացել մի բան ստեղ։ Միգուցե դու իր սրտով չես եղել, որպեսի հեռանա, քեզ չխանգարի, ամենաճիշտ բանը ննջացաններ համար պատարակ տալն է։ Երբևից հետևել ես պատարակ իրավ համար, որ տաս, դու տես ոնց կմաքրվի, տես ինքը գնացել էլի քեզ հանգիստ չի տալիս։ Հիմա հա քեզ քաշում է, որպեսի դու խելքի կաս, չի որ մազը էներգիան ամբողջ մարդու։
Դու իր համար պատարակ դուր, ննջեցալների համար պատարակ կեսուրը տանում գրում դնում ես, ձեր մահացածներ ովքերն է գրել, իրանք կարդում են, այդ պատարակը լինում է։ Ու կարես մի փոքրիկ ասեն կաթեապեչեն ինչ մտքովդ կանցնի բաժանես, ասես ես իմ կեսուրի համար է, իր հոգու համար է, վերջ։ Լյուսիայի տված խորհուրդներին Աննան կարծես լրջորեն չվերաբերվեց եւ փորձառու աստղաբանը անցավ այլ թեմայի։ Աշխատի տանը տավնորդ մարդիկ մի բեր։ Քո հարազատներն են, երբ որ կնունք ծնունդ կլինի թող կան ուրախանան, բայց անդադ պետք չի, որտեղ տարբեր էներգիաներ գոյություն ունեն։ Դու ես քո ընտանիք, քո երեխեք, եթե ուղեղդ սենց հանգիստ է, 1000-ի վեր են կաշխատի։ Գտեսնես ամեն ինչ կանցնի։ Լսելով այդ խոսքերը Աննան սկսեց բողոքել, ասելով, որ ամուսինը վերջին շրջանում շատ է փոխվել եւ որ նա ցանկանում է զգալ ամուսնու կողմից հոգատարություն ու բարություն։ Բայց ինչի՞ց բողոքում։ Չեմ բողոքում, ուղղակի ուզում եմ, որ իր մեջից դուրս գա էտի։ Երբ որ դու այդ ամեն ինչը կանես դուրս կգա, բայց դու ինչ ես արել, որ ինքը դուրս գա մեջից։ Դուրս չի գա, ես ասի չէ, կինը եթե ուժեղա ամուսինը տալիս է խմիչքի կամ խաղալու, կամ նարկոմանալ լինում, ինչ որ մի բան լինում է, կամ գրմարշի մոտ։ Ավելի պատկերավոր եւ հիմնավորված բացատրելու համար Լյուսիան դիմեց գրքի օգնությանը։ Գույսը համարվում է սանիտար, մակրող, բժիշկ, շինարար, խոհարար, ինչ ասեմ, ամեն ինչ։ Ինքը կարա ու քո մոլորակը, Մարս մոլորակը, որ գտնվում է, ես իհարկե չես հասկանում ինչով, բայց ես ասում եմ, որտեղ հիմնավորում կա խոյ համաստեղությունը, նշանակում է Պեչատը ձերքը տա, դու գեներալ ես, դու կարաս ղեկավարես ամեն ինչ, այդ քեզ տրված է վերևից։ Ամուսնու տնից կարաս սարքես այնց ոնց որ պետք է։ Ինքը այդքան վատ տղա չի, վատը չի, ես նայել եմ իր մոլորակները, ուղղակի իր ասած արածը չի համապատասխանում, ոչ չի։ Բայց դու ինչ եմ արես։ Ավարտելով այդ թեման Լյուսիան սկսեց խոսել Աննայի երեխաների մասին։ Երեխեքը շատ լավն են։ Իրոք լավն են։ Դու իրանց հետ մտցրու իրա գլուխներ, որ իրանք սովորեն, պարտադիր թող սովորեն, առաջ գնա։ Ամեն ինչը գալիս է մարդու սովորելուց եւ ուղեղից եւ աղոթքներ արա։ Լույսը բացում է, փառք դուր Աստծուն քո հայր մեր նասա քնում ես էլ Աստծո շնորհակալ եղի, տունը դել փագի։ Ժողովրդական խոսք է, չի ասում տունը փագի հարևանի գողնի ասա։ Ամեն ինչը փոխի լուսավորի մաքրացրու, սպիտակացրու, թող ամուսինդ կա ուրախանա։ Կտեսնես ոնց կամած ինքը կմաքրվի։ Դե աղոթքից աշխարհում ուժեղ հրաշք գոյություն չունի, միայն աղոթքն է, ամեն ինչի։ Լսելով աստղաբանի կողմից հնչեցրած խորհուրդներն ու հորդորները, Աննան սկսեց հակադարձել։ Ես այդ մեմ հավատքի մասնակցում եմ ու մեծ հավատք ունեմ Հիսուսական ենք։ Դու ես թողել առաքելական եկեղեցին, առանց այդ այսքան բաներ է կատարվում մեր հայ աշխարհի գլխի։ Ես գիտեմ, որ ռայոններում, գյուղերում շատ կան աղանդավորներ շատ են։ Ինչա քեզ տվել։ Դե ես այտենց իրանց չեմ բերեմ երթում, բայց ես որ գնացել եմ միշտ շատ հանգիստ եմ եղել, շատ թեթև եմ զգացել ինձ։ Առաքելական եկեղեցում չեն ասում այն խոսքերը, որ Աստված ասել է, իրանք բարձրաձայն իսկ իրանք Աստծո խոսքը բարձրաձայնում են ու դա լսել է դառնում բոլորիս մոտ։ Իսկ առաքելական եկեղեցում չեն ասում, բացի հայմերից ոչինչ չենք լսում, այսինքն մեր մոտ։ Այդքան քարոզների անում, այդ ինչ է։ Դուք այնտեղ հաղորդություններ չեք ստանում։ Ես եկեղեցի գնաց մասնակցել եմ, մեր եկեղեցիների նման բան չեմ լսել, իսկ մեր հիմիկվա ներկա եկեղեցում այդպես են անում, որ գրավում են, նյութական օգնում են, շատ պարզ տեքստերով բաներ են ասում, որ ձեզ քարկոծում են այնտեղ, որտեղ չի կարելի քարկոծել, Աստված մեկ է, հավատքը մեկ է։ Աստղաբան Լյուսիա Հակոբյանը փորձեց հարգել Աննայի խոսքերն ու խրատելով անցնել այլ թեմայի, բայց այն ինչ տեղի ունեցավ հետո, անսպասելի էր բոլորիս համար։ Սենյակում գտնվող մարդիկ միջամտեցին։ Եմ հայի որդի սուրբոքին Սուրբ երրորդություն։ ուզի խոս։ Բանը ինչում ասել տարբերությունը որն է, որ ասենք առաքելականը կամ եթե Օրինակ այդ եկեղեցին չեմ գնում, այդ որ մոմ եմ վառում։ Եթե իսկական Աստված մենք ունենք սա։ համար ես մոմ վառեմ կամ նկարին հարգեմ։ Այդ խմբավորումից է, բոլորը դուզում եք, ես առաքելական եկեղեցի մեր տնօրենն Մենք կընդհատենք այս խոսակցության ձայնագրությունը։ Լսելով այս վիրավորական բառերն ու արտահայտությունները բյուրոյի կազմակերպիչները նույնիսկ ուզում էին հեռանալ այդ տանից,
Բայց հաշվի առնելով մեզ դիմաց մարդկանց խնդիրների լրջության առկայությունը որոշում կայացվեց շարունակել նկարահանումները եւ ավարտին հասցնել աշխատանքը։ Աստղաբանի վերադարձից հետո մեր մասնագետներին տրվեց հստակ առաջադրանք՝ մաքրել այդ տունն ու տարածքը բացասականից ու խանգարող անտեսանելի երևույթներից։ Էքստրասենս Վանը մտավ տուն եւ անմիջապես գործի անցավ։ Այս տանը հոգու ներկայացում կա։ Այս տեղանք էլ լարված կանգնած ենք։ Կնոջ հոգի է։ Սկալով կողմնակի ուժերի ներկայություն Վանը տրանսի մեջ մտավ ու որոշ ժամանակ անց միայն խոսեց։ Ինքը այս տանից է եղել։ Տան բնակիչ հարազատ։ Այս տան մեջ դեպք է եղել։ Բնակիչ է եղել, ով մահացել է տան անդամներից մեկի աչքի առաջ։ Ու այդ մարդը, որ դա տեսել է, մեծ ստրեսի է ենթարկվել, վախեր է կուտակել իր մեջ, ու սկսել է որոշակի բաներ տենալ, հոգու հետ զրուցել, ներկայությունը զգալ, ինչ-որ խոսալ, այսպիսի բաներ։ Վանի խոսքերից ու Աննայի գլխի շարժումներից պարզ է դառնում, որ խոսքը հենց իր մասին է։ Ինչ-որ հոտ եմ զգում, որը շատ սենց խորն է գնում։ Գիտեք ոնց որ ինչ լինի, կներեք արտահայտությանս համար, ոնց որ կարծես այս տան մեջ դիահերձել են ինչ-որ մեկին հերձել են։ Հնչեցնելով այս սարսափելի ինֆորմացիան Վանը կրկին կենտրոնացավ ու տվեց մեկ այլ ցնցող բացատրություն։ Ընդհանրապես այդպիսի ուժով օժտված մարդկանց ուրիշ արարողությամբ են ճանապարհում այս աշխարհից։ Էքստրասենսն ասաց, որ հանգուցյալ կինը Աննայի սկեսուրը ունեցել է հատուկ շնորհ, կանխագուշակելու ու կանխազգալու ունակություններ, որը սակայն քիչ է օգտագործել կենդանության օրոք։ Ինքը ինչ-որ բան է ինձ պատմում, ինչ-որ գրերի մասին է ինձ պատմում, մի քանի գրերի, պատմում է, որ գրերից մեկը ինքանով վատանդարձ ունեցել իր վրա, որ ինքը էլ այստեղ չի, գոյություն չունի, մահացել է։ Իսկ գրերից մի քանիսը որ կային, ստիպել են ինքը առողջական խնդիրներ ունենա ու ժամանակին ունեցել է մինչև մահանալը ինսուլտ է տալը։ Փաստորեն կինը մահանալուց առաջ զգացել է, որ իր հիվանդությունների ու մահվան պատճառը թուղթ ու գրերն են եղել։ Ինքը հատուկ է զգացնել տալիս է ներկայության մասին։ Կրկին կենտրոնանալով Վանը եզրակացրեց, որ ինչ-որ բան խանգարում է, որպեսզի կնոջ ուրվականը լքի իր տան տարածքը։ Ինքը ոնց որ հիմա ինչ-որ տխուր երգի իմ ականջին, որ լսում եմ ինչ-որ աստղերի ու լուսնի մասին, որ ինձ մի քիչ վախեցնում է։ Ինչ-որ մի բան էր ինձ ասում, բայց չգիտեմ ինչի նկատի ուներ, որ գնալուց հետո ինչ-որ մեծ կարևոր բան ա թողել, ինչի նկատի ուներ ինքը ձեր բացիկով։ Թե ինչ է թողել հանգուցյալ կինը այս աշխարհում այդպես էլ պարզել հնարավոր չեղավ, որից հետո էքստրասենսն առանց բար փոխանակելու մոտեցավ սենյակի լուսամուտին, ինչ որ ուսումնասիրություններ ու աշխատանք կատարելուց հետո վերադարձավ սենյակի կենտրոն ու իր մոտ կանչեց Աննային։ Խնդրում եմ այստեղ կանգնեք։ Վերջ։ Ավարտելով աշխատել Աննայի հետ Վանը ցանկացավ դուրս գալ սենյակից։ Սա արդեն դրսում ինձ մի հատ հողային տարածք է պետք։ Դուրս գալով այգի Վանը խնդրեց հանգուցյալ կնոջ լուսանկարը, որն ի դեպ դրված էր մաշված ու կեղտոտ կոշիկների մոտ։ Մեկ էլ դանակ է պետք։ Վերցնելով այդ լուսանկարն ու կանգնեցնելով այգու թփերից մեկի մոտ, Վանը սկսեց ծիսակարգը։ Ամբողջ աշխատանքի ընթացքում Վանը լուռ էր ու խնդրեց իրեն չխանգարել։ Նկարահանումներից հետո միայն բյուրոյի կազմակերպիչների հետ անկեղծանալով էքստրասենսը բացատրեց, որ հանգուցյալ կնոջ ուրվականը հայտնվում է այդ տարածքում, քանի որ գերեզմանում չունի տապանակար։ Նա նաև ավելացրեց, որ կենդանության օրոք սկեսուրն ունեցել է հատուկ վերաբերմունք այդ տան ու տարածքի նկատմամբ եւ որ հիմա էլ հանդիսանում է անտեսանելի պաշտպան։ Վերջ այսքանով վերջացրեցինք։
Ավարտելով աշխատանքը Վանա Աննային փոխանցեց հանգուցյալ սկեսուրի լուսանկարը ու հեռացավ։ Մի տեսակ իմ մեջ եռացող ինչ-որ բաներ ներարկում, որ ես չէի պատկերացնում։ Ինքս մազերից ծերս մինչև ոտքերից մատերս եռում էր ամբողջանս, որ ես առաջ անգամ եմ զգացել իրոքից նման բան։ Ինքը շատ չգիտեմ, մեր տան մեր թե իմ հետ կապված շատ լավ դրական էներգիա փոխանցեց մեզ, հատկապես տանը։ Վերջինը մեքենայից դուրս եկավ Ռաֆայել Սարգսյանը, ով մտնելով Բաք ուսումնասիրեց տարածքի էներգետիկան ու մոտենալով Աննային շարունակեց։ Նայում եք այստեղ, աչքի մեջ։ Ավարտելով աշխատանքը Ռաֆայելը սկսեց բացատրել։ Անբացատրելի ինչ-որ երևույթներ են կատարվում, որոնց կարելի է ասել ուրվականներ։ Ուրվական գիտեք ինչ է։ Հոգիներ, որը լինում են ժամանակ առ ժամանակ, ոնց է գալիս մտնում անցնում են միաժամանակ կարող է այնպիսի պահեր լինի, որ դուք հանգիստ նծածել եք, այդ ժամանակ չէ, որ դուք կարող է հանգած տեսնեք։ Չի բացառվում, դուք կարող է այն երազում եք տեսնեք։ Տեսնել նաև տան անդամները։ Տալով նախնական ինֆորմացիա Ռաֆայելն իր մոտ կանչեց իշխանուհուն ու սկսեց աշխատել նրա հետ։ Եկեք։ Նայեք։ Մեծ թախից կա ձեր սրտում, միշտ տխուր, տրամադրության անկում, ինչ-որ տարբեր տեսակի պրոցեսներ է տեղ ունենում։ Հետո Ռաֆայելը կրկին անդրադարձավ տարածքի էներգետիկային։ Ձեր էլիստ է ապրող մի կնոջ հոգի։ Դա ձեր ամուսնու մայրն է, որ ինքը միաժամանակ ձեր հետ լավ չի եղել տենց։ Բացահայտելով անցյալում տեղի ունեցած իրադարձությունների ճշգրիտ նկարագիրը, հեռահաղորդիչը առաջարկելով իր օգնությունը, հույս հայտնեց, որ կարող է ազատել տարածքը այդ արտասովոր էներգետիկաներից։ Ես կարող եմ լրիվ մաքրել դաշտը եւ թույլ չտալ իր ներթափանցումը այստեղ։ Պատն է շնդենում, հատ կոպիտ ասած, որ ինքը չի կարող մտնի, որ հասնի ձեզ։ Կավարտվի այդ դեպի այդ լարված ֆունկցիան եւ կլինի շատ հանգիստ Իսկ մի պրոցես։ հարց կարելի է։ Իսկ կարող եք ասել, ինչ կա այս տան վրա, որ մենք Աննան այսքան սկսեց բողոքել, որ բացի այդ անհասկանալի պրոցեսներից, իրենց մոտ կան նաև անհաջողություններ ու ֆինանսական դժվարություններ։ Ի պատասխան Ռաֆայելն ասաց, որ անցյալում տեղի ունեցած որոշ պրոցեսների պատճառով հիմա Աննայից ընտանիքում սկսել են ակտիվանալ հիմնականում 3 խնդիրներ։ Առաջինը անհաջողություն մեջ շղթա, երկրորդը թեմա չկա վիճաբանություններ եւ երրորդը առողջության հետ կապված։ Հիմա իմ խնդիրը կարողանա նրանում, որ այդ ամբողջը մաքրվի իմ տնից, որ ես կարողանամ հանգիստ իմ երեխեք հետ, իմ ամուսնու, իմ հարազատների հետ ապրեմ, թեկուզ իր աղջիկը, տեքրը։ Բարձ հասկանալի։ Որ մեր տան այդ աղմուկը, ձենը, այդ ինչը որ ես լսում եմ, դրանք բոլորը կարգավոր են։ Միջև ձեր խոսելը ես ասում եմ հատ նայեմ, կաշխատեմ, նայեմ, հետո վերջում ձեր խնդիրը կասեք։ Ինձ իմ կեսուրը միջև մահանալն ասում էր, որ այս տան մեջը, այս տան վրա հավի տոտիկներով թուղթուգիր են արել։ Ուշադիր լսեք։ Թուղթուգիրը ամենաշատը գործում է 1-ից 3 ամիս։ Դրանից հետո ինքը իրեն սպառում է։ Ինչու՞։ Որովհետև ինքը չի սնեցվում։ Իսկ այս բացական էներգետիկ դաշտը, որ գալիս է այլ դեզերտից, ինքը միշտ սնեցումը ստանում է։ Եվ ինքը միշտ կա։ Եթե դա լիներ թուղթուգիր, ես կասեի թուղթուգիր կա։ Կարող է հիմա կա, բայց իրեն սպառել է, չի գործում։ Ինչ չհասկացաք ինչի բան։ Հիմա ես այդ բոլորը կսառացնեմ։ Այսինքն եթե կա էլ ես էդի կհանդարտնեմ, թույլ չեմ տա որ գործի, ինքը ֆիզիկապես կարող է լինի, բայց գործնական բացական ազդեցությունը տեղի չի ունենա։ Դա հաստատ եմ ասում։ Ես բոլոր էդի կմաքրեմ, պատնեշ կդնեմ նաև այդ ուրվական այդ հոգու ֆունկցիաները, որ չգան ձեզ հանգստացնեն։ Իր վրա վերցնելով տարիների կուտակված բացասական դաշտերի չեզոքացման գործընթացը, փորձառու էքստրասենսը գործի անցավ։ Ավարտելով Ռաֆայելը դրական կանխատեսում արեց ու հեռացավ։ Ամիջ կլինի այնպես, ինչպես որ պետք է լինի։ Եվ
Դե ձեզ ցանկամ ամենալավ բարին։ Հաջողություն ստեսուն ես։ Մասնագետների աշխատանքից հետո Աննան եւ իշխանուհին անկեղծացան։ Մենք շատ ուրախ ենք, որ եկաք, այս ամեն ինչը, որ մեր տնից այս ամեն ինչը, որ դուրս անեցիք, չգիտեմ, ու թեթևացած եմ ես զգում, պետք է որ լավը լինի։ Այս չարչարանքից հետո պետք է որ լավը լինի։ Ես մենակ այդքանը կարամ ասեմ ու շատ շնորհակալ եմ ձեզանից։ Շնորհակալ ենք ձեզանից շատ։ Տարիներ շարունակ աշխատելով մեր նախագծի շրջանակներում շատ ենք հանդիպել մարդկանց, ովքեր եղել են անհուսալի ու ճակատագրի կողմից լքված վիճակում, հանդիպել մարդկանց, ովքեր իրականում ամեն բան արել են իրենց առօրյան ու կենցաղը փոխելու ու կարգավորելու ուղղությամբ, մարդկանց, ովքեր նույնիսկ ամենաօր հասական վիճակում չեն կորցրել իրենց տեսակն ու ուղին եւ մեր մասնագետների օգնությամբ դուրս են եկել այդ փակուղուց։ Այսօրվա նկարահանումներից հետո մասնագետներից շատերի խնդրանքով ու բյուրոյի կազմակերպիչների հաստատմամբ, օգտագործելով եթերը ցանկանում են աղոթք բարձրացնել այս ընտանիքի ապագա կյանքի համար ու հորդորել, որ դուրս հանեն իրենց միջից դիմացինին չհարգելու բացասական այդ սովորույթը։ Հայր մեր, որ երկինս ես, սուրբ եղեցի անուն քո, եկեցի արքայություն քո, եղեցին կամքո որպես երկինս եւ երկրի, ըսած մեր հանապազոր տուր մեզ այսօր, և թող մեզ սպարտիս մեր, որպես և մենք թողուք մերոց սպարտապանած, և մի տանիրս մեզի փորձություն, այլ պերկյաս մեզի չար է, զիքոյ արքայություն և զորություն և պարկ հավիտյանս։